Բարի լույս ժողովուրդ ջան։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես մի քիչ սովորական լեզվով վարչապետ Նիկոլ Փաշինյանի թեման զարգացնեմ, որ բոլոր մարդկանց հասկանալի լինի ինչ է կատարվում։ Այն որ Փաշինյանը ասում էր ԵԱՏՄ-ի մասին, էլի, ԵԱՏՄ-ի մասին, 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս, 5 ամիս, ժողովուրդ ջան, սա արդեն այս ծիրանա, բանա, այս մի բանա, սա նոր չի, 4 ամիսա միայն այդ չի, շատ բաներ կա։ Հիմա ես ձեզ ասեմ, որ դուք հասկանաք, էլի, 4-5 ամիսա, ուրեմն ԵԱՏՄ կոչվածը ոչ միայն Հայաստանի, այլ եւ Ղազախստանի, եւ այն մնացած պետությունների համար չի գործում, չկա։ Ուրեմն այդ ԵԱՏՄ-ն նման կառույց էլ գոյություն չունի։ Դա գիտեք ինչ է։ Սա մի ժողովրդի լեզվով ասած մի ռիկիտյոր է։ Մեկ ռիկիտյոր։ Ես հեսա փաստեր կբերեմ, բոլորդ առնչվել եք։ Հայաստանի 50% հասարակ ժողովուրդը համարյա առնչվել է նման բաների հետ։ Որ դուք հասկանաք, որ դա ինչ է նշանակում։ Նայեք, ԵԱՏՄ-ն, երբ որ ստեղծվել է, այդ պետությունները մտել են, դրանք որոշում են, տարբեր փուլերում որոշում են կայացնել, այս բանը լինի, այն բանը լինի, այս բանը սենց լինի, այն բանը բոլորիս համար լավ լինի։ Բայց հենց ռիկիտյորը տեսել է դա իր պետության շահերից չի բխում, ոչ մեկին առանց հարցնելու այդ օրենքները փոխել է։ Ես կցանկանամ Գագիկ Ծառուկյանն ու Քոչարյանը Սամվել Կարապետյանն էլ լսեն, ես ինչ ասում եմ, լսեն, որ ժողովրդին չխաբեն։ Փոխել է ինչ տեսակետից այդ օրենքները։ Նայեք, օրինակ օրենք ընդունվեց 18 թվին 2018 թվին օրենք ընդունվեց, որ հայկական մեքենաները կարելի է ասենք Հայաստանում ռաստամոշկա արած մեքենաները կարելի է բերել Ռուսաստանում ուչոտ դնել։ Հիշում եք, ես էլ եմ 3 հատ մեքենա բերել։ Մեկ էլ 20 թվին փակեցին, թույլ չտվին այդ մեքենաները քշենք դաժե Ռուսաստանում։ Բռնում էին տանում շտրախպլաշատկեք կայնացունում։ Տարի ու կես իմ 3 հատ, տարի ու կես թե 2 տարի իմ 3 հատ մեքենան կանգնել են, մեկ էլ մի արանք թույլ տվին այդ մեքենաները ըստի ուչոտ դնեն։ Առանց ռաստամոշկի։ Միայն այնտեղ մի թեթև գումար էինք մուծում, բանի համար այդ ինչա այդ մուսուրի զբորկայա, ինչա կոչվում ոբշե։ Դուք բոլորը Հայաստանի 50% առնչվել է։ Վերջ, այդ մի արանք, թույլ տվին այդ մեքենաները իբր ես մի արանք, թույլ տվին, մեկ էլ մինչև 2 լիտրը կարան, մեկ էլ ես մի բան, հիմա էլ ոչ մի բան իրավունք չկա։ Ում են հարցրել։ Հայաստանին են հարցրել, թե Ղազախստանին են հարցրել, թե ում են հարցրել, որ կարելի ասել, իրանք արգելում են եւ վերջ։ Հասկանում եք։ Սա է ԵԱՏՄ-ն։ Մեր խոփանիստների պահով։ Խոփանիստները գալիս էին Ռուսաստան։ 3500 ռուբլի էին գոսպոշլինա մուծում, որ բանով բանանեն, աշխատանքային տեղը բան ամեն ինչը, հարկերը մուծեն ու աշխատեն, չէ՞։ Հիմա առանց որովե մեկին հարցնելու Ռուսաստանը այդ գինը սարքել է 55,000 ռուբլի։ Մեկ խոփանիստի վրա 100,000 ռուբլի փողանստում, միջև Հայաստանից գա, այստեղ գործի անցնի։ 100,000 ռուբլին դա 500,000 դրամ է։ Ես ձեզ հավատացնում եմ, եթե այդ մարդուն Հայաստանում 500,000 դրամ փող ունենա, նա խոփան չի գա։ Ինձ հետ համաձայն չեք։ Հիմա ում են հարցել։ Փաշինյանը այն որ ասում է, ԵԱՏՄ-ն ինչ է։ Դրամի, աշխատուժի, էտա, ոչ մի բանը գոյություն չունի։ Սա ոնց ուզում է պատսեբյա, սենց է կոչվում, պատսեբյա, իրա, պետության շահի համար իրան ոնց ձերքատալի ենենց անում ու ասում է ԵԱՏՄ ենք։ Բայց էլ ինչի ԵԱՏՄ ենք։
Եթե ես մի հատ պետք է բերեմ Հայաստանում 100% ռաստամոշ կանեմ, մի հատ էլ պետք է բերեմ Ռուսաստանում 100% ռաստամոշ կանեմ։ Էլ ԵԱՏՄ-ն, ինչ, էլ ո՞րն է ԵԱՏՄ-ն։ Եվրոսայուզում կա նման բան։ Եվրոսայուզն, չէ՞։ Միտեղ արիր, որ երկրի վրա ուզում ես մեքենան վաճառի։ Ոչ մի բան գոյություն չունի։ Հասկանում եք։ ԵԱՏՄ, ինչ ԵԱՏՄ-ը։ Մի պետության շահի համար, սա էլ ռեկետ անում էլի։ Եվ վերջ։ Բոլորի հանդեպ տենց է, հիմա հենա Ղազախստանն էլ է, հենա այս պահին, հենա Եվրոպայում իր գործերը լուծում է։ Ղազախստանը ու Ուզբեկստանի հետ совместный բանակ են սարքում։ Вот тебе հապկ։ Հապկը ուրա։ Ինչ չի նայում, ես ինչ է կատարվում։ Ոնց թե Ղազախստանը ու Ուզբեկստանի հետ բանակները ոնց որ միացնում են։ Ժողովուրդ ջան, եթե Փաշինյանը մի նամյոկով ձեզ հասկացնում է, որը sense բան գոյություն ունի, ուրեմն իմացեք արդեն 100%-ով ամեն ինչը այդ բաները գոյություն չունեն։ Դա ուղղակի հապկը ինչ է։ Բոլոր այդ 3-4 հատ 5 հատ պետությունը հավաքված, մի 4-5 հատ գեներալի միլիոն դոլարներ են տալի, այդ գեներալները կոչվում են հապկի ղեկավարներ։ Եվ վերջ, ուրիշ ոչ մի բան չկա։ Գոյություն չունի, ոչ մի հապկ, ոչ մի մապկ, ոչ մի բան էլ գոյություն չունի։ Էտա։ Եթե Փաշինյանը հասկացել է դա, ու դուխով ամեն ինչը ասում է, անում է, ժողովուրդ ջան, դուք հասկացեք, պետության ղեկավարից բացի ոչ մեկը ամեն ինչը ստույգ չգիտի։ Ուղղակի դուք պետք է հասկանաք, եթե վարչապետը այդքանը ասեց, ուրեմն դուք էլ հասկանաք։ Բայց ես, դա վարչապետը եթե չասի էլ, ես դա գիտեմ 18 թվից, ես դա գիտեմ 15 թվից, ես դա գիտեմ 20 թվից, 23 թվից, 26 թվից, ես դա գիտեմ։ Որովհետև մտածում եմ, տեսնում եմ աչքով ամեն ինչը, ինչ է կատարվում։ Եվ վերջ։ Ստե։ Ոչ մի բան էլ պետության ձեռի տակ չի, ստե կոնտրոլը Թուրքիայի ու Չինաստանի ձեռն է, լրիվ ամեն ինչը, այս միրգ, բանջարեղեն, պտուղ, մտուղ, սա նրանց ձեռն է։ Էրդոգանի հետ այսօր Հայաստանը եթե պայմանավորվի, չէ՞, առանց սրանց հարցանել ու իր միրգը կարա բերի Ռուսաստանում հանձնի թողի գնա, հավատացեք, հենց թուրքերին։ Լրիվ ինչքան բազաներ կա, սաղ իրաց ձեռն է։ Ապտովի բազաներ, ոչ մեկը, ոչ մի տեղ, ոչ մի հայ, ոչ մի տեղ չի կարա իր ապրանքը վաճառի։ Գալիս են ըստ թուրքի բազանները ֆուրրեկով։ Թուրքին պլատիտ են անում, այդ բազաններում թույլ են տալի կանգնեն մեր հայի ֆուրրեկը։ Կանգնեն օրը ինչքան է վարձը, մուծում են թուրքերին, այդ բազաններում թուրքերը թույլ են տալի կանգնեն վաճառեն։ Ուրիշ ոչ մի տեղ չեն կարա կանգնեն վաճառեն, ոչ մի բան։ Լրիվ նրանց ձեռին է, կոնտրոլի տակ, ամեն ինչը։ Սա է ժողովուրդ ջան։ Ես ասում եմ, ոչ հապկ կա, ոչ ԵԱՏՄ, կա մի ռիկիտյոր, որ այս պետություններին ռեկետարած պահում է, չգիտեմ, կարող է ինչ-որ ղեկավարներին դա ձեռք հատվել, իրանց մեջը շահ են ունեցել, շատ տանձինել չի թե այդ մարդիկ ինչ վիճակով են բերելուս եղել, հանձնելուս, վաճառելուս այս մի բան, իրանք այդ ղեկավարներով իրար հետ, իրար լափամանից իրարից օգտվելուս են եղել, բայց Փաշինյանին ձեռք չի տալի, Փաշինյանին ձեռք է տալի իր պետության շահը, ոչ թե ինչ-որ մարդիկ այդ թույլտվությունն ունենան, բերեն ըստե եսիմ հարստանան կամ ինչ անեն, բայց պետության շահ գոյություն չունի, Փաշինյանին դա ձեռք չի տալի, Փաշինյանին միայն պետության շահն է հետաքրքրում, միայն եւ միայն, ոչ մեկը չի կարա Փաշինյանին ասի, ախպեր ես քեզ $1 միլիոն եմ տալի ամիսը, ինձ մի հատ պարախոդ արա այս բանի համար, չկա նման բան, բայց Քոչարյանին ով ասելա, Սերժ Սարգսյանին ով ասելա, նրանք պարախոդ ստացել են, իսկ Փաշինյանին չունի դա, Փաշինյանին ոչ մեկը չի կարա, նույնիսկ ես չեմ կարա, որ իրեն ծնված օրից եմ ճանաչում, հավատացեք հա ժողովուրդ ջան, այդ մարդուն հետաքրքրում է միայն պետության շահը, եւ վերջ, սա է իրականությունը ժողովուրդ ջան, մի խոսքով հասկացաք չէ իմաստը, օրինակն էլ բերի, ես մեքենաների օրինակ Հայաստան ինչքան
մեքենա առուծախանող կար, երևի 100,000-ներից ավել մարդ այդ գործին մեկ տարի երկու ռուսը տեսավ, որ Հայաստանի օգուտ անում, Հայաստանի շահումա փակեց, Ղազախստանին արգելեց, որ հայկական մեքենաները էլ կազախները չգան Հայաստանից առնեն տանեն, հասկանում եք, ստիպեց, Ղազախստանին ստիպեց, բոլորին, միայն Ղազախստանին ոչ, Կիրգիզներից բռնացրած, մեր շուկան ընդհանրապես Ղազախներն էին լավ կրում մեքենաները, ստիպեց, սա է, ոչ մի ԵԱՏՄ, ոչ մի բան գոյություն չունի, պետություններին ոչ մի շահել չունեն, սովորական առևտուրա, հիմա Հայաստանը չերես ԵԱՏՄ ցանցով էր, չերես կրիշ էր Ղազախստանը ապրանքը տանում, հիմա նապրյամույու, տանում է Ղազախստան, հասկանում եք, այսօր առավոտն էլ մի հատ Սաթոյի մոտ մի հատ մարդ է խոսում, ուրեմն Ռուսաստանին անվանեց վարչապետը մեր երկրի ոնց կարա նախագահի հետ այդպես խոսա, մեկ էլ զգաց, որ ինքը հիմարություն ասեց, դե ես նախագահ նկատի չունեմ մեր երկրի նախագահ, Սաթոյի մոտ, առավոտը ես իմ հիմար շանորդի էր, խոսում էր, ես լսեցի, ես նկատի չունեմ Հայաստանի նախագահ, բա որպես գերհզոր պետության նախագահ, ես այդ մարդուն ուզում եմ ասեմ, երբ որ դու գնում ես լֆիկի սուպերմարկետը, գնում ես մի հատ լֆիկի առաջ կզում նորընդյան առևտուրանում արա, Ժողովուրդ ջան, ինչ հիմարություն ասես հայը, ինչ անում Հայաստանը Ռուսաստանը, առևտուր եւ վերջ, ինչա պետք է Հայաստանը մի հատ կզի այդ նախագահի առաջ, որ Հայաստանի ծիրանը իրավունք ունենան ծախեն, սուպերմարկետ է, նույն սուպերմարկետն է, ուրիշ ոչ մի բան, որ ասես մի հատ այնց ինչ որ ֆիզիկապես մեր երկրին պաշտպանող կա, կամ բանակով, կամ էս մի բանով, կամ չկա նման բան, չեք տենում, միայն մի ստից առևտուր է մնացել, ուրիշ ոչ մի բան չկա, սովորական առևտուր, ես ծախում եմ, դու առնում ես, էդ է, ուրիշ ոչ մի բան չկա մեր պետությունների մեջ, ոչ մի հարց գոյություն չունի, որ լուծվող հարց լինի, թե միջպետական բաներով, ոչ մի հարց գոյություն չունի, սա է, էսա, սուպերմարկետա, մեծ սուպերմարկետա, բերում են ապրանքը ստե վաճառում, սրանց հարկերը մուծում, փողը ստանում գնում, ինքն էլ էժան, հայկական ծիրանը ստե Կրասնոդարում 100-120 ռուբլի արդեն շուկաներում էր, որ օպտավոյը գնաս, նրանց էլ է ավելի էժան են, չէ տալի, գալիս է Հայաստանը տե ավելի թանկ է, էսա ժողովուրդ ջան, մի խոսքով չկա այդ կառույցները այնց սուտի օթում կառույցներ են, չաշխատող կառույցներ են, հասկանում եք ժողովուրդ ջան, թե ԵԱՏՄ-ն, թե ՀԱՊԿ-ը, ուղղակի հենց այնց ինչ որ մարդիկ կրիշավատ են անում, իրանք միլիոնատեր էր դառնում, մի եթե որ օրը ասենք, մի հատ գաղտնիք էլ բացեմ իմանաք, որ օրը Հայաստանը ասենք դիմում գրի, որ հապկից դուրս եմ գալի, չէ, միջև այդ օրը նրան ստիպելու են այդ դիմում գրած օրը, նրան ստիպելու են, որ մուծումներ կատարի այդ միջև այդ օրը, դիմում գրածի օրը, դրա համար էլ վարչապետը մեր ենքան խելացի է, ոչ մի դիմում էլ չի գրում, ոչ մի տեղից էլ դուրս չի գալի, նրանք կհանեն իրանց մեղքը, ոչ մեկն էլ ոչ մի մուծում չի անելու, սա է իրականությունը, էսա Ժողովուրդ ջան, պետական կառավարումը, նույն այսենց իմ հասարակեց խոսակցությունների նման կառավարումը, ուղղակի նրանք մի քիչ ասենք, ձևավորումները ուրիշ ձև են տալի, նույն բանն է, հեսա, ստե իրավական ոչ մի բան գոյություն չունի, այդ հապկա, մապկա, ԵԱՏՄ, իրավական ոչ մի բան գոյություն չունի, մեկ պետությունը, ոնց ասում է, դիկտավատանում ոնց պետք է լինի, Այսօրը սենցա վաղն ենցա, այսօրն ենցա վաղն ենցա, իրա շահին հենց կպնում են, փոքր պետություններ են, չէ դե արանքում, եթե ինչ որ մի բան կա, փող են աշխատում, վրաս փակում է, լազեկ են, բոյել որդ է մնաց, ելում է պետք ու ԵԱՏՄ-ն, որ ամեն ինչը փակելու ես, մենակ դու քո շահի հետևից ընկած է մնացածներն էլ հենց նրանց գան քեզ պլատի տանեն ու վсё, հո հիմար չեն,
Այս ես դրա համար է, սա հեռանում են։ Սաղն էլ հեռանում է, հեռացած են ժողովուրդ ջան։ Մենակ Հայաստանը չի։ Ասում եմ Ղազախստան, բան, սա հեռացած են։ Սա իրանց համար շուկաներ են փնտրում։ Այդ հիմարի հիմար չեն ասում ու Ադրբեջանով, Հայաստանով մտնեն Եվրոպա։ Հիմա Ադրբեջանով, Վրաստանով էլա բանը Ղազախստանը նույնիսկ բանանում որ էլի մտնեն Եվրոպա, որտեվ գործող առայժմ գործող ճանապարհը Վրաստանով է, երբ որ Հայաստանին էլ բացվի դետնել են գնալու։ Եվ վերջ։ Այ անկախ պետություններ են, բոլորը անկախ արդեն ուզում են գործեն։ Ոչ մեկը էլ իրանց կրիշավատ չանի, իբր թե մենք եթե ձեզ կրիշավատ չանենք, ձեզ կխափեն, ձեզ սենց կանեն, ձեզ սենց կանեն։ Ոչ մեկն էլ ոչ մի բան էլ չի անի։ Էսա։ Ժողովուրդ ջան, լավ մնացեք։ Օր չեմ ասում մի քանի օրից Հայաստան եմ։ Եթե իհարկե սահմանին չտանեն ինձ։ Փակեն։ Ասում են էսյան դեր հեռախոսներն էլ Ռուսաստանում պրիկազ են տվել, iPhone-ը պետքա չլինի, iPhone-ը պետքա վերացնեն։ Միջև անգամ 500,000 շտրաֆ են որոշել 500,000 ռուբլի, ով iPhone աշխատցնի բանալեն տուգանեն։ Ռուսաստանի 90%-ը iPhone-ա, ամբողջ Ռուսաստանին տանելու են դատեն։ Դե հիմա ում պետք լինի կարող է բռնեն տանեն դատենել կամ տուգանեն էլ ես չգիտեմ, ես այդ արանքում կգնեմ մնում է հեռախոսս թողեմ կամ մի տեղ պահեմ լավ մի հատ հասարակ պսպզիկ են կնոպկով հեռախոս կվեկալեմ կգամ ինչ անեմ։ Մի խոսքով լավ մնացեք ժողովուրդ ջան, մինչ հանդիպում Հայաստանում։